ինչպես է ապրում մի քանի տասնյակ երեխա ու պատանի ընտանիքից հեռու, սակայն ընտանիքում, առանց ծնողների, սակայն ոչ առանց մայրական խնամքի։ Նրանց հիմնական մասը ծնողական խնամքից զրկված ընտանիքներից է, սակայն նրանց համար լուծված են կենցաղային բոլոր խնդիրները։ Երկու մանկական գյուղ, բազմաթիվ ծրագրեր, ընտանիք վերադարձած երեխաներ ու ամենածանր վիճակից դուրս եկած ընտանիքներ, այսպես է աշխատում ՍՈՍ մանկական գյուղեր բարեգործական կազմակերպությունը։ ՍՈՍ մանկական գյուղեր միջազգային կազմակերպությունը, որը գործում է աշխարհի 133 երկրներում, Հայաստանում երկու համայնքում ստեղծեց մանկական գյուղեր՝ Կոտայքում ու Իջևանում, սակայն ծրագրի աշխարհագրությունը շատ ավելի մեծ է։ Մեր երկրում ազգային կազմակերպությունը հիմնվեց 1988 թվականի ավերիջ երկրաշարժից անմիջապես հետո։ Նախ ստեղծվեց Կոտայքի ՍՈՍ գյուղը, որպեսզի այնտեղ ընտանիք վերագտնեն ընտանիքը կորցրած երեխաները։ 2010-ին դռները բացեց նաև Իջևանի մանկական գյուղը՝ պաշտպանել երեխաների ընտանիքում մեծանալու բնականոն իրավունքը։ Այս սկզբունքը դարձավ գերխնդիր ու աշխատանքային բնականոն ընթացք։ Յուրաքանչյուր ՍՈՍ ընտանիք փորձում է ապահովել այն բացը, որ կա այդ երեխայի կոնկրետ կյանքի պատմության մեջ։ Այսօր ցավոք սրտի մենք ավելի շատ ընդունում ենք սոցիալապես զարգացած երեխաների, այսինքն այս երեխաների, որոնց ծնողները կան, գոյություն ունեն, բայց ցավոք սրտի պայմանները այնպիսին են եղել, որ երեխան ի վերջո ընկել մեզ մոտ մեր խնամքի ներքո, և մանկական գյուղը ստեղծում է նոր ընտանիք երեխայի համար։ Կոտայքի կամ Իջևանի յուրաքանչյուր տան կողքով անցնելիս պատկերը նույնն է. հարմարավետ պայմաններ, կահավորված բնակարաններ, ընտանեկան ջերմ, կենցաղ, գլխավոր կարգ ու կանոն հաստատողները ՍՈՍ մայրիկն ու նրա օգնականը մորաքույրն են։ Ընտանիքում երեխաների թիվը կարող է լինել մինչև 8, նրանք կարող են լինել թե 1, թե 1-ից ավելի ընտանիքների երեխաներ։ Այստեղ ընտանիքը բաժանված չէ։ Մի ընտանիքի երեխաները որպես պարտադիր պայման ապրում են մեկ տան մեջ։ Մայրիկներն ընտրվում են մրցութային կարգով։ Լավ ՍՈՍ մայրիկ լինելու համար բոլորովին նել պարտադիր չէ բարձրագույն կրթություն ստանալ։ Մայրիկը պարզապես պետք է կարողանա ամբողջությամբ իրեն նվիրել այստեղ ապրող փոքրիկների խնամքին։ Երեխաները այստեղ ապրում են մինչև 15 տարեկանը։ Միակ տունը, որտեղ թե հայրիկ, թե մայրիկ կա, այս ՍՈՍ ընտանիքն է։ Գոհար և Ավետի Գոհանյանների երեխաներն արդեն չափահաս են։ Հիմա իրենք ավելի շատ այս փոքրիկներին են պետք։ Նրանց ընտանիքում գրեթե բոլոր երեխաները առողջական խնդիրներ ունեն, սակայն բժշկական հետազոտություններն ամեն ամիս ավելի լավ արդյունք են գրանցում։ Նրանց օգնությամբ ՍՈՍ մանկական գյուղում ստեղծվեց ընտանիքի նոր մոդել։ Այս բնակարանը մյուսներից տարբերվում է, ՍՈՍ մայրիկ կամ մորաքույր այստեղ չկա։ Հրացին Խեչյանը ավակ մանկավարժ է, նրա խնդիրը ոչ թե ընտանիքի լավ մթնոլորտը վերագտնելն է, այլ կարճ ժամանակահատվածում ճգնաժամային իրավիճակում հայտնված ընտանիքի երեխաներին աջակցելը։ Այդ դժվար փուլը ընտանիքը ՍՈՍ-ի օգնությամբ կհաղթահարի մինչև 6 ամսվա ընթացքում։ Երբ հայրն ու մայրը կրկին պատրաստ կլինեն երեխաներին խնամել, ՍՈՍ-ը 7 փոքրիկներին կուղարկի հայրական տուն։ Այդ ամիսների ընթացքում նրանց ծնողների հետ անդադար են կատարվում աշխատանքներ, օժանդակություն ֆինանսական ու հոգեբանական առումներով։ Սա ՍՈՍ-ի հերթական քայլն էր՝ կարճաժամկետ խնամք իրականացնելով օգնել անդունդի եզրին կանգնած ընտանիքին ոտքի կանգնել։ Ընտանիքներին աջակցելով կանխվում է ամենակարևորը՝ երեխան փողոցում չի հայտնվում։ Կազմակերպությունը իր առաքելությամբ և իր իրականացված ծրագրերով ես կարող եմ ասել, որ հանդիսանում է եզակի կազմակերպություն Հայաստանում երեխաների պաշտպանության ոլորտում, այն առումով, որ տեսեք, մենք իրականացնում ենք առաջին հերթին կանխարգելման ծրագրեր, հավատալով նրան, որ երեխայի լավագույն տեղը ապրելու, մեծանալու դա իր կենսաբանական ընտանիքն է։ Եվ համապարփակ աջակցություն ենք տրամադրում այն ընտանիքներին, որոնք գտնվում են փլուզման եզրին և որտեղ կա վտանգ երեխայի մանկալկության։
այս պարագայում մենք փորձում ենք, որպես երեխան իր կենսաբանական ընտանիքում մեծանա իր ծնողների հետ, եւ այն տարբերակում, երբ որ դա հնարավոր չէ, եւ նույնիսկ երեխայի կյանքը եւ առողջությունը վտանգված է մնալով իր կենսաբանական ընտանիքում, մենք առաջարկում ենք մեր ընտանեկան տիպի խնամքը երկարաժամկետ։ Չկա որևէ միջոցառում, որ Սոսի գյուղերում անձայն անցնի։ Այստեղ հյուրերի պակաս չի լինում, պաշտոնյաներ, դիվանագետներ, հայտնի մարդիկ երեխաները բոլորին գրկաբաց են ընդունում։ Այսօր մանկական գյուղն իր վրա է վերցրել պետության ուսերին դրված բեռը։ Պետություն ՍՈՍ հիմնադրամ համագործակցության շնորհիվ է հենց, որ լուծվում են երեխաների պաշտպանության ոլորտի գլխավոր խնդիրները։ Ուսերի մի մասը վերցրել է իր վրա։ Գիտեք, ՍՈՍ մանկական գյուղերը դա մանկական չի սովորական։ Եթե մենք մանկական ասենք, սա պետականորեն այլընտրանքային երեխաների այլընտրանքային խնամքից է, սա խնամակար ընտանիքի մոդել է։ Իջևանում ու Կոտայքի գյուղերում սկզբունքները նույնն են, սակայն նաև տարբերություններով։ Կերպությունը առաջինն է, նախաձեռն է ընտանեկան մոտեցում, ծնողազուրկ և լքված երեխաների երկարաժամկետ խնամելու համար։ Ինչ է նշանակում իրանից ընտանեկան մոտեցում, ունենք 4 հիմնական սկզբունք։ Յուրաքանչյուր երեխա ունի մայրիկի կարիք, մենք մայրիկներ ունենք գյուղում։ Իրանք մեծանում են բնականոն ձևով քուրեր եւ եղբայրներ են իրանք։ Իրանց սեփական տանը, որտեղ դա համարում են դա իրանց տունն է երեխաները եւ սատարող միջավայր։ 15 տարեկանից հետո արդեն ՍՈՍ գյուղերի, այսպես ասած, ճարժանավարտները դառնում են ՍՈՍ-ի մեկ այլ ծրագրի շահառու։ Ինչև մեծ կյանք մտնելը, նրանց ուսման ու կեցության հարցերը կրկին կազմակերպությունն է լուծում։ Մանկական գյուղի տրամաբանական շարունակությունը երիտասարդական տներն են։ Հենց այստեղ կազմակերպության խնամքի տակ գտնվող երիտասարդներին հնարավորություն է տրվում պատրաստվել անկախ կյանքի։ Երևանի 3 երիտասարդական տներում կարող է ապրել շուրջ 40 երիտասարդ։ Երիտասարդական տամփուլին հաջորդում է կիսանկախ բնակ ակության փուլը։ Այս ծրագրում բազմամբնույթ աջակցություն կարող է ստանալ շուրջ 60 երիտասարդ։ Մեծ կյանք նրանք մտնում են արդեն կրթություն ստացած, աշխատանքով ապահովված, կյանքի ճանապարհին ու բոլոր իրավիճակներում զգալով ՍՈՍ ամբողջ կազմի հոգատարություն է։ Դիվոր մասնակցությունն այդ երկուտեղ մեծող բոլոր քաղաքացիական միջոցառումներին շատ ակտիվ անդամ ենք հանդիսանում երեխաների պաշտպանության ազգային ցանցին, և ցանցի շրջանակներում և առանձին մենք ձգտում ենք նաև որպեսի երկրում ընթացող սոցիալական ոլորտի երեխաների պաշտպանության ոլորտի խնամքի ոլորտի վերաբերող բարեփոխումները որքան հնարավոր է ավելի համաուճ ընթանալու միջազգային օրենքներին, որովհետև միջազգային օրենքները արդեն իրենց արդարացիությունը ապացուցել են։ ՍՈՍ-ը միայն այս ծրագրերով չավարտեց իր աշխատանքը։ Կիրառել հնարավոր բոլոր մեխանիզմները երեխային մշտապես ընտանիքում պահելու համար։ Այս սկզբունքը ոգեշնչեց հաջորդ քայլն անելու համար։ Կյանքի կոչվեց ընտանիքների ամրապնդման ծրագիրը։ Դրա միջոցով բազմակողմանի աջակցություն է ցուցաբերվում սոցիալապես բարձր ռիսկի և փլուզման շեմին հայտնված ընտանիքներին։ Մանկալգությունը կանխելու, ինչպես նաև ընտանիքում երեխայի զարգացման համար բարենպաստ պայմաններ ապահովելու նպատակով ծրագրի շրջանակում աջակցություն են ստանում շուրջ 1500 երեխաներ 500 ընտանիքներից։ 15 տարի մի տնից մյուսը տեղափոխվելուց ու կյանքի նույնիսկ ամենաանհավանական թվացող իրավիճակներում հայտնվելուց հետո Արմինեն այսօր փորձում է ոտքի կանգնել։ ՍՈՍ-ի մասին լսել էր այն ժամանակ, երբ այլևս ոչինչ չուներ, ոչ ապրելու տեղ ու պայման, ոչ առողջություն, ոչ էլ հույսի նժույլ։ Ընտանիքին ՍՈՍ-ը օգնեց կենցաղային պայմաններից մինչև հոգեբանական աջակցություն։ Մեծ աղջիկները մասնագիտություն ստացան, փոքրերը ընդունվեցին մանկապարտեզ։ Հիմա ընտանիքում դժվարությունների պակաս կրկին չկա, սակայն Արմինեն իրեն չի զգում անդունդի եզրին, ինչպես առաջ։ Բաներ են արել, երևի օրը չի հերիքի, որ ես թվարկեմ, բայց ամենակարևորը մարդիկ ինձ հանեցին այդ հոգեբանական, այդ ծանր իրավիճակից, որից ես շատ վախենում եմ, որովհետև արդեն գնում եմ անդունդ։
Սիրող ընտանիք յուրաքանչյուր երեխայի համար սա այս տարիներին կարգախոս ու սկզբունք է։ Իր արած քայլերով ու աշխատանքով սոս մանկական գյուղերը, որ նաև երեխաների պաշտպանության ազգային հանձնաժողովի ու երեխաների պաշտպանության ցանցի անդամ է, կոչ է անում նաև պետական ու հասարակական կառույցներին ապահովել երեխաների բարեկեցությունը։ Միայն համախմբվելով է հնարավոր երեխայի համար ապահովել սիրող ու ամուր ընտանիք։